72 կողմ և 32 դեմ ձայներով առաջին ընթերցմամբ ուրբաթորը ընդունված հարկային նոր օրենսգիրքը, երկրորդ ընթերցմամբ ևս ընդունվելուց հետո կսկսի գործել հունվարի 1-ից։ Ըստ պատգամավորների փոփոխությունների փաթեթում գլխավորը եկամտային հարկի նվազեցումն ու շրջանառության հարկի շեմի բարձրացումն է՝ տարեկան 58.3-ից 115 միլիոնի։ Հարկային օրենսգիրքը չի փոփոխվել եկամուտներ գեներացնելու համար, հա, այսինքն հեսելի հանդիպում եմ բյուջեին փող չկա դրա համար, ասում բաներ, միջդեռ այս մասով ակնհայտ է, որ ինքը շատ ավելի ըստ էության պետական բյուջեի վրա թեր ստացում է ապահովելու, քան ներկայումս ունենք։ Այսպիսով նոր հարկային օրենսգրքով տարեկան մինչև 115 միլիոն շրջանառություն ունեցող բիզնեսները կվճարեն շրջարկ, խուսափելով ավելացրած արժեքի հարկից։ Իմ քայլից պատգամավոր Արտակ Մանուկյանի խոսքով այս փոփոխության արագ ընթանումը հատկապես հրատապ է։ Ես ինքս էլ որպես պատգամավոր ստանում եմ մի շարք մտահոգություններ, որ բավականաչափ մեծ սուբյեկտ կան, որոնք որ արդեն մոտեցել են 50 միլիոն դրամի շեմի սահմանագծին, եւ եթե մենք հայտարարել ենք, որ ըստ էության այս մասով փորձում ենք փոփոխություն անել, եւ եթե մենք արագ սա չանենք, ըստ էության այս սուբյեկտների մոտ գայթակղություն է առաջանում, ՀԴՄ-ները ավելի նվազ ծավալով, այսպես ասած, խփել եւ այլն։ Իսկ Երևանից դուրս մարզերում մինչեւ 24 միլիոն շրջանառություն ունեցողները ընդհանրապես չեն վճարի շրջանառության հարկ։ Փոքր կրպակներն են, որ մեծապես գյուղերում կան, որ տատիկ, պապիկ մի խանութ ա դրել եւ փորձում ա վաճառի, այս կարծես թե նիշան հենց այդ մարդ տիկեն, որոնք որ գտնվել են եւ ոչ մայրաքաղաքի բիզնեսին։ Հա, ոչ մայրաքաղաքի, Երևանի առևտրի վրա չի տարածվում։ Այս մասով էլի փորձ է կատարվում, որտեղ սա սրանք մենք պետք է դիտարկենք որպես հավելյալ արտոնություններ եւ ինչ որ առումով սոցիալական գործառույթ իրականացնող սուբյեկտներ։ Նոր հարկային օրենսգրքի ամենակննարկված փոփոխությունը եկամտահարկի համահարթեցումն է։ Այժմ գործում է եկամտահարկի 3 տարբերակ՝ 23, 28 եւ 36%, համապատասխանաբար մինչեւ 150,000 դրամ, 150,000 դրամից մինչև 2 միլիոն և 2 միլիոն դրամից բարձր վաստակողների համար։ Կառավարությունն առաջարկում է բոլորին հարկել հավասար 23%, իսկ 2020 թվականից արդեն 20%։ Կառավարությունը հիմնավորումներում ասում է, որ պրոգրեսիվ հարկման համակարգի պատճառով երկրում շատերը պարզապես խուսափում են գրանցել իրական աշխատավարձը, և ստացվում է, որ աշխատողների 65%-ի եկամուտը չի գերազանցում 150,000 դրամը, իսկ ամսական 2 միլիոն դրամից ավելի եկամուտ Հայաստանում ունի վարձու աշխատողների ընդամենը 0.3%-ը։ Գաղափարախոսությունը եղել է պարզեցնելը, իսկ ներկա պահին մեծ հաշվով ինձ թվում է բոլորիս շրջանակներում էլ կգտնվեն այդպես մարդիկ, որոնք որ հատկապես երբ որ համատաբար ավելի բարձր աշխատավարձ են ստանում, մեծ գայթակղություններ կա, որ այդ աշխատավարձը ոչ թե գրանցվի, այլ անուղակի եղանակով վճարվի։ Ընդդիմախոսները հակադարձում են արդար չէ գրեթե աղքատներին ու հարուստներին նույն կերպ հարկել։ Իմ քայլում հակադարձում են, մեծահարուստները շուտով բարձր գույքը հարկ կվճարեն։ Մոնումենտում են գիտենք դղյակներ, որոնք որ ըստ էության այդ հարստությունը դիզել են, բայց դրա դիմաց չնչին կոպեկներ են տալիս, եւ այն դեպքում, երբ որ գյուղացին իր, այսպես ասած, մի փոքր յուղակտորի համար գրեթե նույնա չկան։ Բարգավաճ Հայաստանն ու Լուսավոր Հայաստանը նոր հարկային օրենսգրքին դեմ են քվյարկել։ Ըստ ԲՀԿ-ի ներկայացուցիչ Միքայել Մելքումյանի, ազգային ժողով տարված հարկային փոփոխությունների փաթեթում արմատական փոփոխություն չկա, բացի այդ ԲՀԿ-ն արդար չի համարում հարկային համահարթեցումը։ Լուսավոր Հայաստանը դեմ է քվյարկել մի քանի պատճառներով, դրանցից մեկը ակցիզային հարկի բարձրացումն է։ Այս հարկատեսակը կառավարությունը պատրաստվում է բարձրացնել փոխհատուցելու մյուս հարկերի իջեցման պատճառով առաջացող կորուստները։ Ակցիզային հարկի բարձրացումը տարիների ընթացքում ինչ որ ռիսկեր կարող է պարունակել, օրինակները բերեցի, որ ընդհանուր միջև շուկայում կարող են հայտնվել այդ կերծ ապրանքները։ Լուսավոր Հայաստանը, սակայն, հարկային համահարթեցման դեմ հանդես չի եկել։ Մենք որպես լիբերալ ուժ այս պահին համահարթեցման դեմ հանդես չենք եկել, քանի որ չենք կարծում, որ Հայաստանի Հանրապետությունում կան քաղաքացիներ, որոնք աշխատավարձով հարստանում են։